Բար երեկո, Երկիր մեդիայի եթերում Երկիրն այսօրի կիրակնորիա թողարկումն է, ես Էդգար Բաղդասարյանն եմ և ձեզ առաջարկում եմ մնալ մեզ հետ, մենք ամփոփելու ենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները առաջիկա րոպեների ընթացքում։ Շաբաթվա սկզբին կենտրոնական ընտրական հանձնաժողովն ամփոփեց հունիսի 20-ին կայացած խորհրդարանական արտահերտ ընտրությունների արդյունքները։ Հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկոչյանը ներկայացրեց բոլոր 2008 ընտրատեղամասերից ստացված քվեարկության նախնական արդյունքները։ Ըստ այդմ, առաջատարը Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Երկրորդը հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքն է։ Որևիցե այլ կուսակցություն կամ դաշինք չի կարողացել հաղթահարել սահմանված 5 և 7% շեմերը։ Սակայն ըստ օրենքի, եթե անցողիկ շեմը հաղթահարում է միայն 2 քաղաքական ուժ, ապա մանդատներ է ստանում նաև առավելագույն թվով ձայներ հավաքած 3-րդ ուժը։ Այդ ուժը Արթուր Վանեցյանի գլխավորած պատիվ ունեմ դաշինքն է։ Բարգավաճ և Լուսավոր Հայաստան կուսակցությունները նոր խորհրդարանում չեն լինի։ Նշեմ, որ արտահերտ ընտրություններին մասնակցել է ընտրողների ընդհանուր թվի 49.4%-ը։ Այս ընտրություններին մասնակցության ցուցանիշով ամենաակտիվը եղել է Սյունիքի մարզը։ Հունիսի 20-ի լույս 21-ին կեսգիշերն անց, չնայած նրան, որ ընտրատեղամասերի նույնիսկ 50%-ի արդյունքները դեռ չէին ամփոփվել, քաղաքացիական պայմանագիրն արդեն տոնում էր իր հաղթանակը։ Կուսակցության վարչապետի թեկնածուն Նիկոլ Փաշինյանը գնաց ԿՊ-ի գլխավոր շտաբ հայտարարեց սպողպատյա հեղափոխության մասին։ Մենք եկել ենք մի հանգրվանի, երբ որ պիտի զբաղվենք մեր ազգային և հանրային միասնությունը վերականգնելու խնդրով։ Ուզում եմ ասել, որ հենց առաջիկա օրերից մենք քաղաքական կոնսուլտացիաներ կսկսենք ընտրություններին մասնակցած բոլոր առողջ ուժերի հետ, հասկանալու համար նրանց պատկերացումները մեր քաղաքական կյանքի և հանրային ներուժի կոնսոլիդացման հետագա հնարավորությունների մասին։ Ուզում եմ ասել, որ մենք նաև քայլեր կձեռնարկենք մեր երկրում գործարար, մշակութային, գիտական, առողջ ուժերը կառավարության շուրջ համախմբելու և մեր երկրի և պետության առաջ ծառացած խնդիրների լուծմանը ներգրավելու հարցում։ Սա շատ կարևոր արձանագրում է, այլ եմ ասում, որ ըստ էության կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը տվել է մանդատ առաջնորդել երկիրը և նաև ինձ, որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու, տվել է մանդատ առաջնորդելու երկիրը, բայց այլ եմ ասում, մենք առավելագույնը կանենք քննարկելու և մեր այս մանդատի շուրջ համախմբելու հանրային բոլոր առողջ ռեսուրսները և Հայաստանում իսկապես օրենքի և իրավունքի վրա հիմնված ազգային միասնություն և ազգային համաձայնություն ձևակերպելու համար։ Շարունակելով թեման, նշեմ, որ երեքշաբթի էլ լրագրողների հետ հանդիպեց ու վերջինների հարցերին պատասխանեց Հայաստան Դաշինքի առաջնորդ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Մենք ստացել ենք մեր պայքարը շարունակելու համար լուրջ հնարավորություններ, պարլամենտական պայքարը միայն կուժեղացնի այն, հայտարարեց նա։ Քոչարյանը նշեց նաև, որ չի ընդունում այն կարծիքը, թե իրենք պարտվել են, քանի որ սա խորհրդարանական ընտրություն էր և պարտվում են նրանք, ովքեր չեն անցնում խորհրդարան։ Երկրորդ նախագահն անդրադարձավ նաև հանրությանն ամենաշատը հետաքրքրող մանդատների հարցին։ Անահիտ Հովանեսյանի այդ օրվա ռեպորտաժը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հայաստան Դաշինքը չունի վերջնական որոշում մանդատները վերցնելու հարցում։ Քաղաքական թիմի անդամները քննարկումների մեջ են, կարծիքները տարբեր, բայց դրանցից Դաշինքի առաջնորդին ամենաշատը տպավորել է Սեյրան Օհանյանի համեմատությունը։ Ասես, որ մարտական գործողությունների ժամանակ, եթե ամբողջական խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես ինչ-որ խրամատներ, ապա պետք է անպայման այդ խրամատները ոչ թե պահես, այլ նաև ամրացնես հետագա գրոհի համար։
Խրամատները վերցնելիս առաջնորդվելու են հետագայում իշխանությունը վերցնելու նպատակով։ Բա այլ ինչու ենք մտնում խորհրդարան, ասում է երկրորդ նախագահը։ Պարլամենտական պայքարը միայն կարող է ուժեղացնել, այլ ոչ թե փոխարինելու է նաև փողոցային պայքարը։ Մենք ունենք շատ ակտիվ կողմնակիցներ, մենք ունենք նաև փողոցային պայքարի մեծ փորձ, և կարծում եմ այդ համատեղումը միայն ուժեղացնում է մեր հնարավորությունները։ Ռոբերտ Քոչյանը գործադիրի մարդ է, իրեն օրենսդիրում չի պատկերացնում, բայց այս հարցն էլ է թիմի հետ քննարկում, ծայրահեղ տարբեր կարծիքներ է լսում, գնա խորհրդարան թե ոչ։ Ես անձնապես այդպեսի ցանկություն չունեմ, ես ավելի շատ հակված եմ դա չանելու, բայց վերջնական որոշում դեռ չունենք, պետք է շատ սառնասիրտ, առանց զգացմունքային կոմպոնենտի այդ որոշումը ես կայացնեմ։ Հայաստան Դաշինքի ներկայացուցիչները չեն զղջում, որ մասնակցել են Փաշինյանի կազմակերպած ընտրություններին։ Եթե հրաժարվեին, միևնույն է, ընտրությունները լինելու էին, 25 ուժ մասնակցելու էր, փոխարենը խորհրդարանը չէր ունենալու նման ընդդիմություն։ Ուղղակի որևէ մեկ ուժ այն թիվը չէր հավատի, որը մենք ենք արել, որևէ ուժ նաև կյանք ցույց տվեց այդպիսի քարոզարշավ, այդպիսի դինամիզմ այս ընտրական գործընթացին, որը չէր կարողացել հաղորդել, և այդ հնարավորությունը չունեին։ Հակառակը մենք պատկեր ենք փոխել այս ընտրությունների ժամանակ, մենք ակտիվացրել ենք մի լուրջ ընտրազանգված փողոցում 6 ամիս պայքարել ենք, ու իր հետո պայմանավորության մեջ չենք մտել, ստեղծած ճգնաժամի հանգուցալուծման համար այլ հնարավորություն չունենալով նշանակում են արտահերթ ընտրություններ։ Եթե մեր չմասնակցելով այդ ընտրությունները չենք կայանալու, մենք չենք մասնակցի, բայց մեր մասնակցության պայմանավորված չի եղել այդ ընտրությունները կայանան թե ոչ։ Ռոբերտ Քոչյանի համոզմամբ այս ընտրություններն էապես փոխել են քաղաքական լանդշաֆտը, պայքարի տեմպը պահելու են դեռ ավելի ուժեղացնեն։ Գործող իշխանությունն էլ ըստ Քոչարյանի իր կառավարման ոչն է պահելու, սա թույլ է տալիս երկրորդ նախագահային Հայաստանի համար նոր արտահերտ ընտրություններ կանխատեսել։ Դուք կարծում եք ինչ-որ մանդատների համար են գնում խորհրդարան։ Ոչ, գնում ենք այո իշխանությունը վերցնելու, իշխանությունը ստանձնելու և երկրի համար պատասխանատվություն կրելու համար։ Մեր մտածումներին որևէ բան չի փոխվել, մենք շարունակում ենք պնդել, որ այս իշխանության վերարտադրությունը աղետի է բերելու մեր երկրին, և մենք բոլոր հնարավոր միջոցներով և գործիքակազմով պայքարելու ենք այս իշխանության դեմ, կլինի դա խորհրդարանում, խորհրդարանից դուրս, այսպես ասած օդում, ջրում թե ցամաքում։ Հայաստան Դաշինքի համար ընտրությունների ելքն անսպասելի էր, քանի որ ընթացքը բոլորովին այլ պատկեր էր ցույց տալիս, թեև քարոզարշավը կարճ էր, չհասցրին լինել գյուղական համայնքներում, ինչն էլ ըստ Քոչարյանի նպաստեց, որ հակաքարոշչական թեզը հաղթի։ Համոզված եմ, որ այն մանդատը, որը ստացել է այս իշխանությունը, դա այս իշխանության նկատմամբ վստահության մանդատ չէ։ Իմ տպավորությունը, որ այն ու ամենայնիվ ստե աշխատեց մի գործոն, այսպես նախկին իշխանությունների վերադարձի գործոնը։ Դաշինքը դիմելու է սահմանադրական դատարան վիճարկելու ընտրությունների արդյունքները, վստահ են, որ զանգվածային խախտումներ են եղել տարբեր դրսևորումներով։ Անայ Թովանիսյան, Հայկ Սուքիասյան, Երկին Այսօր։ Նույն օրը երեկոյան արդեն հայտարարություն տարածեց Հայաստան Դաշինքը, որում արձանագրվում է երկրում սկսված քաղաքական բռնաճնշումների մասին։ Հայտարարությունը մեջբերում է. Ընդամենը 3 վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը խոսում էր համերաշխության ձեռք մեկնելու մասին, մինչդեռ այսօր արդեն բազմաթիվ ահազանգեր են ստացել բոլոր այն համայնքներից, ուր խորհրդարանական արտահերտ ընտրություններում համայնքների ղեկավարները Հայաստան Դաշինքի համախոհները կամ թիմակիցներն են եղել։ Այդ բոլոր համայնքներում համայնքապետերին սպառնալիքներով հորդորում են ինքնակամ հրաժարական տալ։ Ժամեր առաջ Լորվա մարզպետարանում նման պահանջ է դրվել նաև Օձունի համայնքապետ Արսեն Տիտանյանի առջև, և երբ նա հրաժարվել է կատարել մարզպետի պահանջը, հենց մարզպետարանի շենքում ծեծի է ենթարկվել։ Հայաստան Դաշինքը խստորեն դատապարտում է կատարվածը և ձեռնարկելու է բոլոր միջոցները այս հաշվեհարդարն իրականացրածներին օրենքի ողջ խստությամբ պատժելու համար։ Իսկ եթե իշխանությունները չդատարեն այս գործելակերպը, ապա սկիզբ կդնեն նոր քաղաքական ճգնաժամի։ Մեր տեղեկություններով իդեպ Հայաստան Դաշինքի բազմաթիվ կողմնակիցներ կանչվել են ոստիկանատներ, որոշներին աշխատանքից ազատման դիմում գրելու պահանջեր ներկայացվել։
Ընտրություններին մասնակից տարբեր կուսակցությունների եւ դաշինքների պահանջով մոտ 3 տասնյակի հասնող ընտրատեղամասերում այս շաբաթ տեղի ունեցավ վերահաշվարկի գործընթաց, որի արդյունքում Հայաստան դաշինքին տրված ձայներն ավելացան։ Այս ընթացքում տարածվեցին նաեւ ընտրախախտումների մասին փաստող տեսանյութեր, դրանցից մեկում օրինակ երևում է, որ տեղամասում զինվորների հերթ է ու զինվորն ինքը քվեաթերթիկը չի դնում ծրարի մեջ, այլ քվեարկում է արդեն պատրաստի ծրարով, որի մեջ քվեաթերթիկն է։ Վանաձորի թիվ 23 կոտորա 47 տեղամասային ընտրական հանձնաժողովում էլ թիվ 24 համարի քաղվածքում Հայաստան դաշինքը ստացել է 100 քվե, մինչդեռ որոշիչ արդյունքների արձանագրության փաստաթղթում 100-ի փոխարեն գրվել է 10-ը։ Հիմք ընդունելով քաղվածքի եւ արձանագրության միջև առկա զգալի անհամապատասխանությունը, սեփական նախաձեռնությամբ թիվ 23 ընտրական հանձնաժողովը կատարել է քվեարկության արդյունքների վերահաշվարկ։ Մանրամասները ներկայացնում են Լորիի մեր գործընկերները։ Վանաձորի թիվ 23 կոտորա 47 տեղամասային ընտրական հանձնաժողովում թիվ 24 համարի քաղվածքում Հայաստան դաշինքի դիմաց նշվել է 100 քվե։ Մինչդեռ որոշիչ արդյունքների արձանագրության փաստաթղթում 100-ի փոխարեն գրվել է 10-ը։ Հիմք ընդունելով քաղվածքի եւ արձանագրության միջև առկա զգալի անհամապատասխանությունը, սեփական նախաձեռնությամբ թիվ 23 ընտրական հանձնաժողովը կատարել է թիվ 23 կոտորա 47 ընտրական տեղամասի քվեարկության արդյունքների վերահաշվարկ։ Քաղաքական մյուս բոլոր ուժերի կողմ քվեարկած քվեաթերթիկների մասով անհամապատասխանություններ չգտան, սակայն արձանագրեցին այլ անհամապատասխանություններ։ Հայաստան դաշինքի թիվներ 24, մնացած բոլոր կուսակցությունների թվերը ճիշտ է եղել, եւ մեկ անվավեր, այդ անվավերն էլ մենք հաշվել ենք որպես անվավեր։ Ով ուզել ա քաղվածքներ, մենք 100-ով ենք տվել, որտեղ 100-ով ենք արտացել։ Մեկը մենք նորմալ արել ենք, տվել ենք, որ օգնեն քաղվածքները լրացնեն։ Մնացածը մենք սկսել ենք լրացնել, են 4-ը։ Որտեղից եք լրացրել 4-ը։ Երևի այդտեղից էլ մեկից։ Բայց եթե նորմալ է, դա նորմալ, դա չենք նայել, չենք ստուգել։ Ուրա է նորմալը։ Դա չգիտեմ։ Վերահաշվարկի ավարտին կազմվեց արձանագրություն, որի հետ համաձայն ես թիվ 23 կոտորա 47 տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահ Ստանամե Պետրոսյանը։ Վերջինս տվեց պարզաբանումներ, արձանագրության մեջ հիշատակվող թվային անհամապատասխանությունները վերագրելով հոգնածության եւ անուշադրության հետևանք։ Մեկ տարբերություն է եղել, 802 սենյակ գրել ենք, 801 ենք ստացել, ընտրողների ստացված տեխնիկական սարքավորների տպված կտրոնների թիվը իրանք 802 սենյակ ենք, 801 ենք ստացել, կտրոնների ընդհանուր թիվը 801 իրանք 802-ս։ Ասած ինքը ռուսա, հայեր չգիտի, ես ասիք հարց չկա, ես ռուսերին կբացատրեմ իրեն, բացատրեցի, այ հետեղ եմ մենակ մտածում, որ ինքը չի ստորագրել, ես ռուսերին բացատրեցի, ասեցի դուք կարող եք գնալ քվեարկեք, թվերը նույնն է, որ դուք որը ուզում եք, հնարավոր է կտրոնը կամ ամուսնու մոտ մնաց, ինքը գնացել այդտեղ, այդ պահն եմ մենակ մտածում թվերի մեջ։ Ինքը ստորագրեց, ստորագրելուց հետո ավական դրոշմակնիկը դնեց, ուղղակի ձեզ ոչ ստորագրություն չկա, դրոշմակնիկը տրված է։ Տիգրան Պապանյանը նշեց, որ օրենքով սահմանված հանձնաժողովը կդիմի իրավապահ մարմիններին։ Հերիմինե Այվեզյան, Օրայայունց, Լոռի հեռուստաընկերություն։ Հայաստան դաշինքի օգտին տրված անճշտությունների եւս մեկ դեպք է արձանագրվել Սյունիքում։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերգեյ Սարգսյանը մեծ զրույցում հայտնեց, որ Կապանի Եղվարդ գյուղում տեղակայված ընտրատեղամասում արկա բողոքի հիման վրա կատարվել է վերահաշվարկ։ Պարզվել է, որ այստեղ Հայաստան դաշինքի օգտին եղել է 49 քվե, ու թեև նախնական արձանագրությունով ևս նշվել է այդ թիվը, սակայն վերջնական արձանագրությունում թիվը կտրուկ նվազել է և հասցվել է 4-ի։ Եղած անճշտությունն ուղղվել է և ներկայացվել է կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Հայաստան դաշինքին տրված քվեների թվի անճշտությունը եղել նաև Կապան քաղաքի Զորք թաղամասում տեղակայված 35 կոտորակ 17 ընտրատեղամասում։
Հանձնաժողովի տրամադրած սկզբնական տվյալներում արձանագրված է եղել, թե Հայաստան դաշինքը ոչ մի ձայն չի ստացել, իսկ Հայաստանը եվրոպական կուսակցությունը հավաքել է 258 ձայն։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերգեյ Սարգսյանը մեզ այդ զրույցում հաստատեց, որ տարածքային հանձնաժողովի ահազանգից հետո թյուրիմացությունը ճշտվել է և ուղումն արդեն ուղարկվել է կենտրոնական ընտրական հանձնաժողով։ 14 կոտորակոտ ընտրատեղամասում էլ Հայաստան դաշինքի ստացած 261 քվեի փոխարեն կենտրոնական ընտրական հանձնաժողովում 26-ն է արձանագրվել։ Այս շաբաթ մեկ ամսով կալանավորվեց պրոֆեսոր Արմեն Չարչյանը։ Երևանի ընդհանուր իրավացության դատարանը բավարարեց հատուկ քնչական ծառայության միջնորդությունը Հայաստան դաշինքի պատգամավորի թեկնածու Իզմիրյան բժշկական կենտրոնի ղեկավար պրոֆեսոր Արմեն Չարչյանի նկատմամբ խափանման միջոց կալանավորումը կիրառելու վերաբերյալ միջնորդությունը։ Հաստացի եւս մեկ անգամ ընդգծվել է այն հանգամանքը, որ Չարչյանի նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում։ Ինչ այս էլ Չարչյանը լրագրողների զրույցում հայտարարել էր, որ իրեն առաջադրված մեղադրանքն ըստ որի ինքն իր ենթակայության տակ աշխատող անձնակազմին հարկադրել է մասնակցել ընտրություններին, անհասկանալի է համարում, պնդելով, որ իր առարկում հանցակազմ ու պարտադրանքի որևէ դրսևորում չկա, իր քայլերը որևէ կապ չունեն իրեն առաջադրված մեղադրանքի հետ, իր քաղաքացիական դիրքորոշումն է արտահայտել կոչանելով բուժկենտրոնի աշխատակիցներին գնալ ընտրության, իսկ հարուցված քրեական գործը քաղաքական բնույթ է կրում։ Հիշեցնեմ, Telegram-յան ալիքներից մեկը ընտրությունների նախորդյակին հրապարակել էր բժշկական անձնակազմի հետ Չարչյանի զրույցի գաղտնալսումը, մեկ հատված, որտեղ հազարավոր կյանքեր փրկած անվանի վիրաբույժը աշխատակիցներին հորդորել է անպայման մասնակցել ընտրություններին, սակայն որևէ ակնարկ չի արել, թե որ ուժին ձայն տան։ Չարչյանին մեղադրանքի առաջադրվել, իսկ ահա իրավապահների կողմից անարձագանք է մնացել օրենակ ընտրությունների նախորդ օրը ընտրություններին մասնակցելու մասին Facebook-յան ուղիղ եթերում Նիկոլ Փաշինյանի կոչը։ Միանշանակ այն բողոքարկելու են, գտնում ենք, որ դատարանի որոշումը ոչ իրավաչափ է, անհիմն որոշում է, և փաստացի եւս մեկ անգամ ընդգծվեց այն հանգամանքը, որ պարոն Չարչյանի նկատմամբ իրականացումը բացառապես քաղաքական հետապնդում, մենք դա պնդել ենք բազմիցս, դատական նիստի ժամանակ նույնպես, ներկայացրել ենք բազմաթիվ փաստարկներ այն մասին, որ այստեղ առհասարակ օրինական մեղադրանքի մասին չեն կարող խոսել, քանի որ ի սկզբանե քրեական վարույթը անգամ հարուցվել է ոչ իրավաչափ հիմունքների հիման վրա։ Ես կփորձեմ ավելի սենց մասնավորեցված ներկայացնել, որպեսզի խնդիրը հասկանաք։ Ուրեմն ի սկզբանե քրեական գործ հարուցելու, այսպես ասած, չակերտների մեջ օրինական առիթ է հանդիսացել Բաղրամյան 26 Telegram-յան ալիքով հրապարակված տեսաձայնագրությունը։ Մենք բազմիցս նշել ենք, որ քրեական գործ հարուցելու օրինական առիթ կարող է հանդիսանալ բացահայտված աղբյուրից ձեռք բերված տեղեկատվությունը։ Տվյալ դեպքում անգամ ձերբակալման իրավաչապության հարցի քննարկման շրջանակներում դատարանը երբ որ արձանագրեց, որ առկա չէ հիմնավոր կասկածը, շեշտը հենց դրել է նրա վրա, որ ներկայացված Բաղրամյան 26 ալիքի կոմիս ձայնագրությունը ինքը անհայտ աղբյուրի կոմից տրամադրված ձայնագրությունը, ինչը հավասարազոր է անոնիմ հաղորդմանը։ Իսկ քրեական դատավարության տեսությունից բոլորս գիտենք, որ անոնիմ հաղորդումը երբեք որպես քրեական գործ հարուցելու օրինական առիթ չի կարող հանդիսանալ։ Իսկ անկախ դիտորդի այդ տարածքը ես ավարտեմ, էլի, հետևաբար եթե մենք այստեղ գործ ունենք արդեն իսկ ոչ իրավաչափ վարույթի հետ, հետևաբար այդ վարույթի շրջանակներում ձեռք բերված յուրաքանչյուր փաստական տվյալ, կլինի դա ցուցմուն, կլինի դա զննության արձանագրություն, յուրաքանչյուր դատավարական փաստաթուղթ, ինքը արդեն իսկ անթույլատրելի է։ Հետևաբար այն փաստական տվյալները, որը որ դատարանը գնահատել է եւ դրանով իսկ հաստատել է հիմնավոր կասկածի առկայությունը, արդեն իսկ ուղղակի իրավաբանությունից դուրս դատողություններ է։ Դուք հասկանում եք, մենք գործ ունենք անթույլատրելի փաստական տվյալների հետ։ Ես կարծում եմ, Հայաստանի Հանրապետությունը կմտնի երևի պատմության մեջ, որ ունենալով նման անվանի բժիշկ, որով կարելի է հպարտանալ թե որպես հասարակություն, թե որպես պարզապես էլի ունենալ նման մասնագետի, Հայաստանի Հանրապետության պարզապես իշխանությունների պատվերով նման մարդիկ կալանավորվում են։ Հասկանում եք, պարոն Չարչյանը 2 օր է ազատության մեջ էր, ուներ բոլոր հնարավորությունները, եթե ինչ-որ մեկին պետք է խոչընդոտեր, էլ հլը չասեմ, քննիչը գտնում էր, որ պետք է թաքնվեր, էլ կարող էր այդ բոլոր գործողությունները կատարել, որտեղ հլը սկզբնական շրջանում նույնիսկ անձեռմխելիություն ուներ։ Մի հետարքիր բան էլ ասեմ, դատարանը որոշումը հրապարակեց 3:21:00-ին։
հեռացավ խորհրդակցական սենյակ 3 գիշերը 12-ին։ Դա պատկերացրեք, եթե մարդը ունի խոչընդոտելու ցանկություն կամ վճռականություն, դատարանը 9 ժամից ավել տենց ուրեմն գրումա որոշում, բայց գիտեք պետքա հրատապ մի բան անի, որտեղ մարդը կարողա խոչընդոտի։ Ես կասեմ հետեւյալը, սա աբսուրդ է։ Ու պատահական չի, որ աբսուրդների արդեն վերջին մի քանի ամսվա ընթացքում հեղինակ լինում է դիկին Արմինե Մելիքսեցյանը։ Դատավոր, որը դատավորի կարգավիճակի հետ առնչություն չունի։ Ի վերջո հիշեցնեմ, որ Արմինե Մելիքսեցյանն էր, որ գտնում էր, որ Գագիկ Սողոմոնյան ֆեյքը, օրինակ Սաղաթելյան Արանը, որը վերակնիչ քրեական դատարանը այն աստիճան բեկանեց, որ ուղղակի ցույց տվեց, որ դա իրավունքի հետ առնչություն չունի։ Մենք խոսում ենք հենց նման գործողություններ իրականացրած դատավորի հետ։ Հիշեցնեմ մի բան. Այս փուլում մակագրումները կատարվում են դատարանի նախագահի ցանկությամբ, ոչ թե էլեկտրոնային համակարգով, այլ դատարանի նախագահի ցանկությամբ։ Դատարանի նախագահը ինչի ցանկացավ, որ քննի հենց Արմինե Մելիքսեցյանը։ Պատասխանը տեսնում ենք հենց այս դատական ակտով։ Պատահականություն չէր, ես նույնիսկ ավելին կասեմ, մենք երբ իմացանք, որ Մելիքսեցյան Արմինեին է մակագրվել, իր ահաբանական համայնքի մեր բոլոր գործընկերները ասում էին, որ կալանավորումը միևնույնն է տալու է։ Ինչ էլ ուզենանք, անենք, ինքը միևնույնն է կալանավորելու է։ Ուղղակի մենք, քանի որ գիտենք պրոֆեսորի հարազատների, համակիրների, գաղափարակիցների շատ մեծ քանակությունը, մենք փորձում ենք ամենքերպ այս իրավիճակը սառը պահել, որովհետև չենք կարող ասել ինչ անկանխատեսելի վրթովմունքի ալիք կբարձրանա։ Բայց ուղղակի մի բան թող նույն Արմինե Մելիքսեցյանը հաշվի առնի, ինքը բոլոր դեպքերում լիքը մարդկանց առողջություն ստանալու, չարչանից առողջության, կարելի ասել առողջապահության իրավունք ստանալու ունենալուն զրկել է։ Այդ հանգամանքը նաև Էրիկա Ալեքսանյանը հենց նիստի ժամանակ ուղղակիորեն արձանագրել էր։ Ինքը հիմա այդ մարդկանց զրկեց այդ հնարավորությունից, հանուն ինչի։ Հանուն ինչի, այսինքն լավ, ինչը պետքա լինի այն մեծ արժեքը, որ չարչանին փորձես կալանավորեն։ Այն պայմաններում, որ մարդը տալել է սրտի ստենդավորում, ունեցել է առողջական խնդիրներ, դա բոլորը իրեն հայտնի է։ Ակնհայտ էր դա։ Հələ մի հատ էլ մարդու վարկագծի տեսանկյունից 3 ժամը 4:30-ից մինչև 12:00-ը եկել ներկայացել էր դատարան ու նստած էր դատարանի առջև։ Բայց նորից եմ ասում, ստեղ իրավաբանություն չկա, հարգելի գործընկերներ։ Սա կոչվում է քաղաքական պատվերի ի կատար ածելը։ Որն էլ արվում է, մի բան էլ ասեմ ձեզ, դուք հիշում եք Մանվել Շահվերդյանը դատավոր։ Ձերբակալումը ոչ իրավաչափ ճանաչեց։ Հիմքերից մեկը նաև հիմնավոր կասկածի բացակայությունն է, այլ կերպ ասելով, որ ստեղ գործ չկա։ Բայց դուք հիշում եք նույն Մանվել Շահվերդյանի նկատմամբ պատմությունը։ Դատարանը հեռացել էր խորհրդակցական սենյակ և վերադարձել էր միայն հաջորդ օրը առավոտյան 7-ին։ Դուք ճիշտ հասկացեք, այն ինչ կատարվում է Հայաստանում այս վերջին օրերին, ողջ 3 տարվա տրամաբանության մեջ է։ Ու բոլոր դեպքերում թող մեր հայրենակիցները գիտակցեն, որ որևէ մեկը երաշխավորված չի Արմինե Մելիքսեցյանի մոտ դատական նիստ ունենալուց, Մնացական Մարտիրոսյանի մոտ նիստ ունենալուց, և այդ նիստերը լինելու են։ Եվ ես կասեմ մի բան, վստահ մեր հասարակության ցանկացած մարդ նաև լինի այս իշխանությունը, ընդդիմությունը, ցանկացած մարդ կցանկանա, որ իր գործը քննի, օրինակ, Ալեքսանդր Ազարյանը, Հովանեսյան Արմանը, Դավիթ Հարությունյանը, հաստատ կուզի, որ նման դատավոր արդարադատություն իրականացնի, բայց թող իմանան, որ Մելիքսեցյան Արմինեների ժամն է գալիս, իրենց աստղային պահն է գալիս։ Նման դատավորներին, ոմանց իշխանություններին հքեմ է ես ձերը, տականք է կարա ծաղդ ոտից գլուխ։ Ինչ արի պրոֆեսորը ձեզի, եթե ուժը սենց ա, ուրեմն դուք աշխարհի ամենատկարն եք։ Ինչպես արդեն քաղաքացիները գլխավոր դատախազից պահանջեցին ազատ արձակել բժիշկ պրոֆեսոր Հայաստան Դաշինքի պատգամավորի թեկնածու Արմեն Չարչյանին։ Ի դեպ վերջինի փաստաբանական թիմը դիմել է գլխավոր դատախազին, որն ազատ արձակի Չարչյանին, քանի որ բժշկի առողջական վիճակը վատ է և նա տեղափոխվել է հիվանդանոց։ Դաշնակցական Գեղամանուկյանը դատախազության շենք էր գնացել 1930-ական թվականների խորհրդային միության դատախազ Անդրեյ Վիշինսկու նկարը ձեռքին։ Հիշեցրել, Վիշինսկու դատախազությունն էր, որ 53 թվականին կարել է բժիշկների հայտնի գործը, երբ բազմաթիվ հայտնի բժիշկներ ձերբակալվել էին։ Ըստ Մանուկյանի, մեր դատախազությունն այժմ աշխատում է Վիշինսկու մեթոդներով, քաղաքական պատվերով, քրեական հետապնդման ենթարկելով ցանկացածին։ Դատախազության շենքի մոտ էին նաև Արմեն Չարչյանի բժիշկ գործընկերները, քաղաքացիներ, որոնց բժշկել է հենց ինքը, պրոֆեսորը։ Խորհրդային միությունում միլիոնավոր մարդիկ 30-ական թվականներին աքսորվել են
գնդակահարվել են այդ ժամանակվա սովետական միության գլխավոր դատախազ Միշինսկու որոշումներով եւ այն մեթոդներով, որ նա գործադրում է։ Ասում է՝ տվեք մի սպիտակ թուղթ եւ ես քրեական գործ կարող եմ հարուցել։ Հույս կար, որ նոր անկախ Հայաստանում, մեր երկրի գլխավոր դատախազությունում, որտեղ շատ շատերն ուսանել են Երևանի պետական համալսարանում, արդեն 80-ական թվականներին Վիշինսկու ոգին չպետք է թևածել։ Վիշինսկու ժամանակները փոքրինչ ուրիշ էին։ Եթե Վիշինսկու գլխին կանգնած էր դիկտատոր, բայց նաև պատերազմ հաղթած Ստալինը իր դիկտատորական բոլոր հատկություններով, մեր երկրում գլխավոր դատախազության գլխին կանգնած է մեկը, որը պարտություն է կրել պատերազմում խայտառակ կերպով։ Այդ պարտության համար շուրջ 9 ամիս փնտրում է բոլորին մեղավոր, բացի իրենից և իր շրջապատից։ Մենք այսօր այստեղ հավաքվել ենք ոչ թե իրենցից հայցենք ներողամտություն, մեծահոգություն, մենք հավաքվել ենք այսօր այստեղ պահանջելու արդարադատություն իրականացնել։ Եթե դուք արդարադատություն եք իրականացնում, ապա որտեղ են ձեր մարսպետները, որոնք գյուղապետերին կանչում են և այսօր ասում են դիմում գրեք և հեռացեք։ Որտեղ են ձեր նախարարներն ու փոխնախարարները, որոնք նույնիսկ քաղ ծառայողներին են կանչում և ասում, որ դիմում գրեք և հեռացեք։ Նա ոչ միայն իմ պրոֆեսոր Չարչյանն է, նա իմ եղբայրն է, նա իմ ընկերն է, և նա ինձ վերադարձրեց իմ ոտը։ Հիմա ես որ կանգնած եմ, իսկ չափ համ ես եմ կանգնած, համ ինքն է կանգնած, որովհետև ես հիմա անվոտ կլինեի։ Վերադարձրեք մեր Չարչյանին մեզ, որովհետև հիվանդները առանց նրա չեն կարող, ես մեկը ես։ Ես չեմ եկել ինձ համար, ասեմ, ես եկել եմ իր համար, ես կարամ առանց ոտքի էլ ապրեմ, բայց ինքը չի կարա, սրդի վիրահատությունով երկար մնա աչքությում։ Գլխավոր դատախազության դիմաց բողոքի ակցիա իրականացրեցին նաև բժիշկները՝ ի պաշտպանություն Հայաստան Դաշինքի անդամ բժիշկ պրոֆեսոր Արմեն Չարչյանի, նրանցից մեկն ընթերցել է 539 բժիշկների ստորագրությամբ դիմումը, որն ուղված է եղել Հայաստանի քաղաքացուն, վարչապետին, նախագահին, գլխավոր դատախազին, վերաքննիչ դատարանին, արդարադատության և առողջապահության նախարարների, պաշտոնակատարներին և օմբուդսմենին։ Քաղաքական կամ քրեաիրավական հարցերը մեր քննելին չեն։ Մենք երաշխավորում ենք, որ քրեաիրավական ձեր բոլոր վախերը չեն դառնալու իրականություն։ Պրոֆեսորը իրավապահ մարմինների առաջին իսկ պահանջով ներկայանալու է։ Դուք էլ եք համոզված, որ ոչնչով չի խոչընդոտելու, չի կարող խոչընդոտել ոչ մի քնչական գործողության։ Վերացրեք կալանքը, նպաստեք վերացնելու կալանքը, պատմությունը ձեզ բարի խոսքերով կհիշի։ Խնդրում, հորդորում, պահանջում ենք, վերացրեք կալանքը, թող պրոֆեսորի հոգին հանդարտվի, հետևաբար նրա մարմինը ևս կբուժվի, թող պրոֆեսորին ընտրած հիվանդը նրա մատներով ու նշտարով ամոքվի, թող մեր հոգին էլ հանդարտվի, մենք էլ հոգով բուժենք, որովհետև վաղը հաջորդ օրերին ենթադրում ենք, որ կարողանանք հավատարիմ մնալ Հիպոկրատի պատգամներին, բուժել հոգով և սրտով։ Անցկացված ընտրությունների քարոզարշավային դհու բոհում Երևանի որոշ վարչական շրջանների փողոցներին կից առնվազն մի քանի տասնյակ ապօրինի շինություններ են կառուցվել։ Քաղաքապետարանը որոշել է արձագանքել։ Երևույթը քննադատում են, մի քանի կրպակ ու այլ շինություններ արդեն քանդվել են։ Մնում է հասկանալ, թե այդ ինչ նպաստող հանգամանքներ են եղել, որ որոշ քաղաքացիներին կամ խմբերին հաջողվել է օգտվելով դրանցից առաջ շինարարություն իրականացնել։ Իսկ արդյոք այժմ դրանց ապամոնտաժելով, քանդելով էլ օրենքը կամ որոշ ընթացակարգերը չեն խախտվում։ Վերջին օրերին Երևանի քաղաքապետարան ակտիվորեն ապամոնտաժում է տարբեր վարչական շրջաներում արկակրպակներն ու փոքր շինությունները, որոնք քաղաքային իշխանության պնդմամբ ապօրինի են կառուցվել։ Քանդման աշխատանքները որոշ դեպքերում մեծ լարվածություն են առաջացրել, լայն աստիճան, որ դրանց ոստիկանական ուժերն են միջամտել։
այժմ աչափնյակ վարչական շրջանի տարբեր փողոցներում ավերակների նման բազմաթիվ կույտեր կարելի է տեսնել։ Քաղաքապետարանը քանդել է, բայց աղբի վերածված մնացորդները հավաքող դեռևս չկա։ Տարբեր կառուցապատողներ սակայն ահազանգում են քաղաքապետարանի կողմից իրենց իրավունքների ոտնահարման մասին։ Փաստաբանը չի կարողանում անգամ հասկանալ, ով է ղեկավարում այդ միջոցառումը, ում հետ կարա հարցեր պարզի, ում կարող է ներկայացնել իր փաստաթղթերը, որ ունի ձեռքի տակ, որի պայմաններում հնարավոր չի քանդել։ Ավելին ասեմ, մի դեպքով փաստաբանին, որը իրավապաշտպան գործունեությունը իրականացրել, այդ պահին բերման են ենթարկել, տալ են ոստիկանության բաժանում մաշտոցի։ Փաստաբանն ասում է, մի շարք կառուցապատողներ դիմել են իրենց պատկանող կրպակների օրինականությունը ճանաչելու հարցով և պատասխանների են սպասում, բայց դա պնդում է, չի խանգարում քաղաքային իշխանության օրենքի խախտմամբ քանդել դրանք։ Շեշտում է, քաղաքապետարան իրավունք ունի սեփական նախաձեռնության քննության հայտնաբերման հիմքով բարույթ հարուցել, գտնել կառուցապատողին, լսումների հրավիրել, հետո կամ օրինականացման կամ էլ քանդման վերաբերյալ որոշում կայացնել, որից հետո արդեն պետք է կառուցապատողը ծանուցվի որոշման մասին, եթե ցանկանա բողոքարկի այն օգտվելով իր այդ իրավունքից, եթե հաջողության չհասնի, ապա նոր Երևանի քաղաքապետարանն ասում է, իրավունք կունենա գալու քանդել նմանատիպ շինությունները։ Բայց այս ընթացակարգը փաստաբանի պնդմամբ կոպտորեն խախտվել է, առանց սպասելու օրինականացման դինումներով որոշումների կայացմանը քանդել են։ Դու փորձում ես բանավիճես, լիազորություններ ունեցող անձի հետ, ով կարա ընթացքը բեկի, դու չես գտնում այդ անձին, ու խառը խոսակցություն է սկսում, ամեն միած ստրուկտուրայից մեկը գալիս, հետո են կիսատա թողում իրա խոսակցությունը, գնում է այդ ուրիշն ա գալիս, փորձում ես պարզես, ով կա քաղաքապետ, ասում են չկա մարդ։ Ես նրանց չեմ կարող հաջողություն մաղթել, ամենայն դեպս իրենք կարող են փորձել իրենց ձեռքի տակ եղած միջոցներով իրենց կարծիքով իրենց խախտված իրավունքները պաշտպանել։ Երևանի քաղաքապետի խոսնակն էլ իր հերթին պնդում է, որ քաղաքային իշխանության քայլերը համայնքային շահին են միտված, ասում է, բազմաթիվ են դեպքերը, երբ քաղաքացիներն օրենքը խախտելով համայնքին պատկանող փողի վրա ապուրինի կառուցապատում են իրականացնում կրպակներ տեղադրում անգամ գիշերը, իսկ իրենք դրա դեմ չպայքարել չեն կարող։ Չգիտեմ ինչ կարող են անել, իրենք պետք է դրա մասին մտածեին այն ժամանակ, երբ որ ասում են բերում էին հանրային կանաչ տարածներում, երբեմն նաև ակնհնայով, նաև քրեական ուրեմն հանցանքի էլեմենտներով հանդերձ ծառեր էին, առողջ ծառեր էին կտրում հանրային տարածներում, փորձում են կրպակներ դնել։ Մարգարյան 11 շենքին հարակից ինքնակամ մաշինությունների կառուցապատողը դիմել է այն օրինականացնելու հարցով, միաժամանակ դիմելով վարչական դատարան, ընտրելով հայցի ապահովման միջոց կիրառել, որպեսզի նախքան օրինականացման հարցով որոշման կայացումը քաղաքապետարանը տաղավարները չապամոնտաժի։ Վարչական դատարանը հայցվորի դիմումը բավարարել է Երևանի քաղաքապետարանին, պարտավորեցնելով ձեռն պահ մնալ տվյալ շինությունը քանդելուց։ Դատարանի որոշումը տաղավարի դռանն է փակցված, բայց նախորդին ըստ փաստաբանի այն քանդելու փորձ է արվել։ Տարբեր պետական մարմինների ներկայացուցիչները այդպես էլ ընդհանուր հայտարարի չեն եկել։ Ինչ պետք է անեն, քանդեն թե ոչ։ Անթող հասել են նրան, որ դատական ակտ փակցված աղավարի վրա, այդ էլ ասում են պետք է քանդենք, ասում են կարդավորությունը արգելել, քանդել, ոնց կարաս քանդես, ասում ես կքանդեն, դու գնա բողոքի, դա միայն կարա տենց գործի են մարդու, որ ինչ-որ մի տեղից ստացել է տենց գործելու երաշխիք։ Բավական կոպիտ կերպով խախտելով օրենքը, կրպակներով պատում են ամբողջ փողոցներ, դրանից հետո ինչ-որ արդարադատություն կամ ինչ-որ հանրային համակրանք են ուզում շահել և նաև խոսում են իրենց խախտված իրավունքների մասին, ինչ ասեմ, կարծում եմ ամեն ինչ ակնհայտ է, իսկ կոնկրետ դեպքերը ես չեմ կարող վերլուծել, չեմ կարող դրանց մասին տեղեկություն հայտնել։ Իսկ ինչու են ապամոնտաժման աշխատանքները նոր թափ ստացել հենց ընտրությունների ավարտից հետո, կարծիքներ կարելի է հանդիպել, որ գուցե քաղաքային իշխանությունը նախքան ընտրությունների օրը չի արել դա, մարդկանց բացասական արձագանքի պատճառով ձայներ չկորցնելու համար։ Քաղաքապետի խոսնակն ասում է, այժմ իրենց մեծ օգնություն են ցուցաբերում ոստիկանական ուժերը, որոնք մինչև ընտրությունները գերազանցապես զբաղված էին ընտրական գործընթացների ժամանակ հասարակական կարգն ապահովելով։ Բացի այդ, ասում են, նախորդող ամիսներին միայն աչափնյակում 34 ապօրինի շինություն է քանդվել, այնպես չէ, որ գործընթացը նոր է մեկնարկել։ Իսկ ընտրություններից առաջ դժգոհություն հարուցելու վարկածը մի քիչ քննադատությանը չի դիմանում այն առումով, որ նաև հանրության արձագանքներից դատելով դա հակառակը այդ գործընթաց ընտրություններից առաջ գործող իշխանությանը շատ ավելի օգուտ պետք է բերեր հանրային արձագանքի տեսանկյունից, քան վնաս։ Հայկ Սահակյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։
Բաքվի դատարանում ընթերցվեց հայ 14 ռազմագերիների մեղադրական եզրակացությունը։ Նրանց մեղադրանքի առաջադրվել է հաբեկչության, անօրինական ճանապարհով զենք և պայթուցիկ նյութեր ձեռք բերելու և պահելու, անօրինական զինված խմբավորում ստեղծելու և դրան անդամակցելու, պետական սահմանն անօրինական հատելու հոդվածներով։ Այս մեղադրանքների հաստատման դեպքում հայ ռազմագերիներին սպասվում է 14-ից 20 տարվա կամ ցմահ ազատազրկում։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով բարձրաստիճան երկու զինվորական այս շաբաթ ազատվեց պաշտոնից։ Իշխան Մաթևոսյանն ազատվեց Հայաստանի զինված ուժերի ինժեներական զորքերի պետվարչության պետի պաշտոնից։ Ազատվեց նաև զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի պետվարչության պետ Արմեն Վարդանյանը։ Այսպիսին էր անցնող շաբաթը իր դեմքերով, դեպքերով և իրադարձություններով։ Մնացեք խաղությամբ, կհանդիպենք երկիր մեդիայի եթերում։